Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տաղավարում զրուցելու եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Արուսյակ Մանավազյանի հետ։ Բարև ձեզ Տիկին Մանավազյան։ Բարև ձեզ։ Տիկին Մանավազյան, երեք հանրայինի տաղավարում ուժեղ Հայաստան կուսակցության թիմի անդամ Գոհար Մելոյանը հայտարարեց, որ Կիրանը ապօրինի է սահմանազատվել եւ դա անկլավ է, որը ըստ էության ձեր ուժը հանձնել է Ադրբեջանին։ Նախ այդ իմաստով ձեր մեկնաբանությունն է հետաքրքիր եւ երկրորդ պնդումը, որ արեց, այն է, որ 300,000 ադրբեջանցիների վերադարձի ռիսկը դեռ իր բառերով ասած դամոկլյան սրի նման կախված է մեր երկրի վրա։ Ինչպես կմեկնաբանեք նաև սա, որովհետև նախընտրական շրջանում էլ գիտեք այդ խոսույթը ակտիվ օգտագործվել է, որ 300,000 ադրբեջանցիներ վերադառնալու են Հայաստան եւ նաև տեսանյութերը գիտեք ինչքան մեծ ռեսուրս է դրվել, որպեսզի նման տեսանյութեր նկարահանվեն, տարածվեն եւ այսպես շարունակ։ Ճիշտ ասած հարցազրույցի առավոտյան եմ հպանցիկ նայել եւ ինձ համար ցավալի է շատ, որ մենք ազգային ժողովում ունենալու ենք այդ որակի ընդդիմություն։ Ընդդիմությունը մի փոքր այլ կերպ խմբակ, գործակալների մի խմբակ, ովքեր ընդհանրապես Հայաստանի շահերը չեն պաշտպանում եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության շահերից չի բխում իրենց ազգային ժողովում լինելը։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ Կիրանցը համարել անկլավ եւ դա պնդել շատ համոզված եւ այն դեմքի արտահայտությամբ, որ ոնց եւ հաղորդավարին մեղադրել ոնց եք դուք դա այդպես մեկնաբանում, դա հաստատ անկլավ է ին տպավորությամբ եւ դա խոսում է իրավաբան, սահմանադրագետ, անձնավորություն, իրենց ցուցակի առաջի կին թեկնածուն։ Ես կարծում եմ իսկապես մեր վիճակը շատ ցավալի է ազգային ժողովում ունենալ նման որակի ընդդիմություն։ Եվ գալով 300,000 ադրբեջանցիներ, ես կարող եմ հետևյալն ասել։ Ես իրենց նույնիսկ սցենարը կարող եմ կանխատեսելի ասել, ինչ է տեղի ունենալու։ Իրենք հիմա անգամ չեն հաշվետվություն տալի, ինչ են խոսում եւ ինչ հետևանքներ կարող են ունենալ, որտեղ իրենք միշտ հետևանքների մասին չեն մտածում, արտահայտվում են բառեր եւ արտահայտում են բաներ, որոնք իսկապես մեր շահերից չի բխում, Հայաստանի պետության շահերից չի բխում եւ իրենք խոսում են, փորձում են սպասարկել այլ երկրի շահը եւ հետևանքների մասին չմտածելով իրանք հետեւյալ սցենարն են գծել։ Հիմա փորձում են իրենց մանդատները վերցնելու համոզիչ դարձնեն, որ իրենք պետք է այդ մանդատները վերցնեն եւ վերցնելով գալու են ազգային ժողով, ինչ որ մի ժամանակ անցնի եւ մենք անդադ ասենք, բա որտեղ են 300,000 ադրբեջանցիները, լրագրողները նույն հարցը տան եւ իրենք ասելու են մենք մանդատները վերցրեցինք եւ կանխեցինք 300,000։ Սա իրենց հաջորդ սցենարն է լինելու, վստահաբար ասում եմ, հիշեք կանցնեն ամիսներ եւ դուք կտեսնեք, որ իրենք արդեն այդ շեշտադրում են խոսալու, որովհետեւ մենք իրենց այս ընթացքում իրենց ձեռագիրը, իրենց սցենարները այնքան ծանոթ են եւ տեսել ենք, իրենց դեմքի արտահայտությունը, խոսքի անփութությունը, ամբողջ ապատեղեկատվության մի այսպես բույլ են կառուցում եւ այնքան համոզիչ են այդ մասին խոսում, որ որոշ մարդիկ ընդհանուր միջև ընտրակաշառքի մեջ ներգրաված անձինք համոզված եւ վստահ են եղել, որ իրենց ընտրելու է մեծ, ընտրազանգված են ունենալու եւ իրենք լինելու են այսօր ունենալու են վարչապետ։ Եվ այդ համոզմամբ կարծում եմ իրենց վստահությունը փոշիացրեց ամեն ինչ եւ իրանք այսօր էլ եկել են շատ համոզված եւ փորձում է համոզել նույնիսկ մեզ բոլորիս, որ Կիրանցը անկլավ է։ Այդ նույն տրամաբանությամբ իրենք ստեղծել են միֆ եւ ապատեղեկատվության մեծ ալիք փորձում են, բայց անկեղծ պետք է լինեմ, գնահատական ընտրությունների արդյունքը տրվել է, որևէ մեկը չի հավատում եւ վստահ է, որ իր ընտրությունը ճիշտ է եղել եւ այսօր քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հանդինս Նիկոլ Փաշինյանի մենք ունենք վարչապետ եւ մեր երկիրը ապահով ձեռքերում է, Հայաստանի Հանրապետությունը շարունակել լինել ինքնիշխան պետություն։ Տիկին Մանավազյան, բայց հանուն արդարության իրենք էլ քիչ ձայներ չունեն եւ հենց այդ ձայների շնորհիվ է, որ հայտնվել են խորհրդարանում, օրերս այդ մասին նաեւ Սամվել Կարապետյանը խոսեց, որ որքան էլ դուք իրենց անվանում եք եռագլուխ, իրենք 500,000 գլուխ են եւ պետք է եկած ժամանակ նաեւ դուրս կգան փողոց, կպայքարեն ձեր դեմ, այսինքն ընդդիմությունն էլ հավաքական իմաստով քիչ ձայներ չի հավաքել ամեն դեպքում։ Երբ ընդդիմությունը նաեւ այլ երկրի այլ պետության սերտ աջակցությամբ եւ
հովանավորչությամբ փորձում է այստեղ ինչ-որ գործողություններ անել, բնականաբար ընտրակեղծարարությունը, ընտրակեղծարարությունը իրենց կողմից ընտրակաշառքների միջոցով եւ տեսել ենք հակակոռուպցիոն կոմիտեի հայտարարությունները, այդ թվում նաեւ 200 եւ ավելի մարդկանց, ովքեր չեն հերքում, որ իսկապես եղել է ընտրակաշառքի դեպք, այսինքն իրենք կոնկրետ այդ գործողությամբ զբաղված են եղել եւ այդ մարդիկ երբ որ կհերքեն, որ այդպես է եղել, կարող են իրանք կանգնել եւ խոսել եւ ասել, որ նման դեպք չկա, մենք ընդհանրապես ներգրաված չենք։ Երեք նույն այդ հարցազրույցում ինքը փորձում էր ասել, որ մենք այդ ամենի մեջ ներգրաված չենք։ Ինչպես ներգրաված չեն, երբ հակակոռուպցիոնում գեթ 1 անց այդ գործով անցնող չի հերքել այդ փաստը, չի հերքել, ուղղակի չի հերքել, այո, ինքը զբաղվել է ընտրակաշառք տալով եւ ընտրակաշառքով դրսից իրենց եկած մարդկանցով, ովքեր եկել էին այստեղ ընդհանրեն ընտրությունը ապահովեին իրենց ուզած ցանկով եւ գնային այդ ամենը նպաստել է, որպեսզի իրանք ունենային այն ձայները, որ ունեն այսօր եւ անցնում են ցավոք սրտի խորհրդարան։ Իսկ այդ ռիսկերը նախքան ընտրությունները չէր գնահատվել Տիկին Մանավազյան, որովհետեւ նույն քաղաքասարակության կողմից բազմիցս բարձրաձայնվել են այդ ռիսկերի մասին խոսքը։ Ռիսկերը գնահատվել են եւ այսօր հանրային պահանջ կա նաեւ, որ ցենզի մասին նախագիծ, օրենքի նախագիծը շուտով կդրվի շրջանառության։ Միայն ընտրություններից հետո։ Այո, որովհետեւ այլ հնարավոր ժամանակ եւ տարբերակ այդ դեպքում չկար։ Ընտրությունից հետո արդեն կդրվի հիմա շուտով մի շաբաթ հավանաբար կշրջանառվի նախագիծը, որտեղ սահմանափակում կա մինչև 185 օր Հայաստանի Հանրապետությունում եթե բնակված չի, այսինքն չի ապրել, ինքը չի կարող գալ եւ ընտրություններին ուղղակի մասնակցել եւ գնալ։ Եվ սա եւ ընտրություններին միայն ՀՀ անձնագրերով մուտքով քաղաքացիները կարող են գան եւ քվեարկեն եւ մասնակցեն։ Այսինքն սա շատ կարեւոր փոփոխություն է եւ սա հենց հանրային պահանջ է։ Երբ եկավ այդ ժամանակ, որ կար խոսակցություն եւ մարդիկ մեզ ուղղակի դիմում ասում են կանխեք այս վիճակը, որովհետեւ հնարավոր չի այլ երկրում հնաստեղծող, հարկեր վճարող քաղաքացին, ով Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, բայց նաեւ երկքաղաքացի է, գա եւ Հայաստանի Հանրապետության ճակատագիրը որոշի։ Տիկին Մանավազյան, այս դեպքում եւ այս ընտրությունները եզակի են այն իմաստով, որ թե ընդդիմությունը, թե իշխանությունը դժգոհ են արդյունքներից։ Ընդդիմությունը պնդում է, որ իշխանությունն է կեղծիքների միջոցով հավաքել այդքան ձայն, իշխանությունը պնդում է, որ հակառակ ընդդիմությունն է ընտրակաշառքի միջոցով ստացել բավարար չափով ձայն եւ խորհրդարանում իր տեղը ապահովել։ Հիմա գիտեք, տարբեր ուժեր դիմել են սահմանադրական դատարան, բայց հետաքրքիր է, որ Լևոն Քոչարյանը հայտարարում է, որ սահմանադրական դատարանից արդար որոշման չի սպասում։ Իդեպ դատաիրավական համակարգի մասին ձեր կուսակիցները եւ նաեւ ձեր ուժի ներկայացուցիչները նույնպես լավ կարծիքի չեն։ Հիմա դուք ինչ սպասելիքներ ունեք սահմանադրական դատարանի վճռի հետ եւ ինչ եք կարծում, որևէ բան դա կփոխի թե չէ։ Նախ Լևոն Քոչարյանը հավանաբար չի հիշում կամ շատ փոքր է եղել կամ ուղղակի իր հայրիկի ձեռքբերումներով տարված, չգիտեմ, վայելել է այդ ամենը եւ չի հասցրել տեսնել, թե ինչպես է Ռոբերտ Քոչարյանը, ինչպես է եւ ինչ ձևով է գալիս իշխանության արյամբ 98 թվականին, թե 2003 թվականին, ինչ խախտումներով եւ ինչ իշխանության բռնազավթմամբ է եկել իշխանության եւ դարձել նախագահ, երևի նա չի հիշում եւ կամ այդ գործողությունները մտածում է, որ ինչպես հնարավոր է հիմա դա տեղի չի ունենում, բայց սահմանադրական դատարանում քննարկվում է մի հարց, որը ես ինքս որքան տեղյակ եմ նաև մամուլում շրջանառում է իրենց բողոքների սցենարը, մի բան կարող եմ ասել, այսօր որոշ կուսակցություններ իրենց կյանքում առաջին անգամ, նաև դաշինքներ, առաջին անգամ են ընտրական պրոցեսների մեջ եւ իրենք չեն պատկերացնում այդ ընտրական պրոցեսները ինչպես են կազմակերպվում եւ ինչպես են տեղի ունենում։ Օրինակ երեք նույն Գոհարը Մելոյան ասում էր, որ 7000 ձեռքով գրված, չգիտեմ ինչեր կար եւ այլն, ժամը 20:00 հաշվարկն ավարտված էր ընտրատեղամասում, ժողովուրդ երևում է, որ իրենք դեռ նոր քայլեր են անում եւ իսկապես չեն տիրապետում ընտրական պրոցեսներին եւ ընտրական օրենսգրքին։ Նախ այդ ամենը ընտրական օրենսգրքով պահպանված եւ երկրորդ հերթին ամենակարևոր հանգամանքը իրենք ավելի ակտիվ եւ ավելի
ինտենսիվ ընտրատեղամասերում իրենց 2 հանձնաժողովի անդամ վստահված անձինք շատ ակտիվ մասնակցել են այդ ընտրատեղամասերում ընտրական process-ին, շատ ակտիվ են եղել։ Նույնիսկ երբեմն մենք իրենց գործողությունները մեր վստահված անձինք փորձել են հնարավորինս մեղմել եւ հանդարտեցնել, որտեղ մտնողին ասել, բառացի ասել, դու 3 հեկ չընտրելու կամ չգիտեմ ականջին կամ գնալ ողջագուրվել եւ բերել տեղամաս, դրանք գործողություններ են, որոնք ուղղորդման հետ կապ ունեն եւ կրկնում եմ, իրենք բավականին ակտիվ են եղել, բայց մենք այս մասին ուղղակի ընտրական process է, մեր վստահված անձինք են եղել, որոնք փորձել են կանխել եւ իրենք իսկապես առաջի անգամ են այս process-ում եւ հնարավոր բոլոր ընտրակեղծարար քայլերին ընդունակ վիճակում փորձում են ազդեցություն ունենալ ընտրական process-ների վրա եւ հիմա ունենալով ամենամեծ, ես կարծում եմ իրենց ռեսուրսը այդքան ծախսելով ունենալ այսքան ձայներով անցնել ազգային ժողով, իրենք պետք է որևէ բանից չդժգոհեն եւ չբողոքեն։ Իսկ այս դատական գործերը, որ նորից այսպես դատական գործերի բում ենք տեսնում ենք, որ խուզարկություններ են իրականացվում, եթե կրկին ցիտեմ Լևոն Քոչարյանին, ասում է, սա հայտնի այն ակցիան է, որ ընտրություններից առաջ եւ հետո իշխանությունները իրենց մնավորության համաձայն բռնում են, բաց են թողնում, կրկին մենք տեսնելու ենք այդ բռնել, բաց թողնելու ակցիաներին, թե ամեն դեպքում մեղավորները պատասխանատվություն են կրելու։ Դա իրավապահ համակարգի ձեռքում է, ես կարծում եմ, որ այսօր հակակոռուպցիոն կոմիտեն էլ, քննչական կոմիտեն էլ, իրավապահ համակարգը բավականին լուրջ եւ հիմնավոր է այն փաստերը եւ հանգամանքները, որ վերջ շրջանում ես եմ տեսել, բավականին լուրջ մոտեցում է, ես չեմ տեսել դեռ որ բռնեն եւ բաց թողան, եթե բաց են թողում, ուրեմն հիմքեր կա բաց թողելու։ Ես չեմ կարող դրան արձագանքել, որտեղ դա իսկապես իրանց տիրույթում է։ Օրինակ, հենց երեկվա աղմուկը Ավետիք Չալաբյանի հետ կապված փորձել էր ազդեցություն ունենալ Ռուսաստանի Դաշնության հայ գործարարների հետ կապված իրենց աշխատակիցներին, որպեսզի այնտեղ ստիպեն իրենց աշխատակիցները գան այստեղ ընտրությանը մասնակցեն։ Օրինակ, ինչու պետք է այդ ձայնագրությունը, ինչով է անմեղանալու կամ չգիտեմ ինչով է փորձելու արդարանալ եւ ասել որ ուղիղ ինքը լինելով հայաքվեի ներկայացուցիչ եւ հայաքվեն էլ երկար ժամանակ լինելով կենտրոնական ընտրականում որպես անկախ դիտորդ, սա աբսուրդ է իհարկե, որի համար ես բազմիցս դիմել եմ եւ ասել եմ որ իրենք կանխակալ, կողմնորոշված, անկախ դիտորդ չեն։ Իրենք ունեն կոնկրետ նպատակ եւ իրենք անկախ դիտորդ լինելու իրավունք եւ իրավասություն կենտրոնական ընտրականում չպետք է ունենան։ Եվ իհարկե ապացույցային բանի, որ երեք հրապարակվեց, ես չեմ կարծում նման հիմքեր ունենալը, որը Հայաստանի Հանրապետության բռնազավթման, որը դավաճանության, ինչու ոչ նաեւ բան է տալիս, ծրագիր են ունենում եւ իրենք կարող են ուղակի գնալ եւ ասել, որ իրենք լավ նպատակներով էին ամեն ինչ անում, բացառում են։ Բայց նաեւ չի բացառվում, որ մի քանի ամիս հետո օրինակ խափանման միջոց փոխվի, Չալաբյանը ազատության մեջ հայտնվի, ինչպես օրինակ տեսանք Բագրատ Գալստանյանի դեպքում, որը հիմա ձեր քարտեզին հակադրում է մեծ հայքի քարտեզը եւ կրծքին կպցրած ման է գալիս այդ քարտեզով եւ կրկին զբաղված է նույն գործով, ինչով զբաղված էր։ Ես պետք է այս կոնտեքստում նաև ասեմ, որ դատա իրավական համակարգում մենք բազմաթիվ անգամ ասել ենք, նույնիսկ վարչապետն է վերջ շրջանում ավելի հաճախ ասում, որ մենք ունենք խնդիր, միգուցե այդ իրավապահ դատա իրավական համակարգում մենք չգիտենք ովքեր են երկար տարիներ աշխատում եւ ինչ ձևով են այդ գործերը քննում եւ ոնց է հասնում ինչ որ միտեղ, որտեղ գալիս է այն պահը, որ կարողանում են, բայց ես հիմքերի մասին եմ ուզում խոսել, եթե կա հիմք որ դա այդպես պետք է լինի եւ դա ապացուցելի է որ դա այդպես է ես իրավաբան չեմ մասնագիտությամբ եւ չեմ կարող դա այդպես մեկնաբանել բոլոր դեպքերում այն որ խնդիր ունենք դատա իրավական համակարգում եւ այդ խնդիրների լուծման հետեւից դեռ գնալու ենք եւ ժամանակ ունենք այն ուղղելու կարծում եմ առաջիկայում կերևան։ Լավ գանք երկրորդ նախագահին, երկրորդ նախագահը նույնպես պնդում է, որ այն քրեական գործերը, որոնք իր բառերով ասած կարվել են իր վրա, վաղեմության ժամկետն անցել են, ինքը համոզմունք ունի, որ ինքը կրկին արդարացվելու է,
հատորը, բայց այնուամենայնիվ ասում եմ, եթե հայտնվի կալանավայրում, կգրի իր գրքի երկրորդ հատորը, բայց էլի թեր հավատ է, որ ամեն դեպքում ինքը կհայտնվի կալանավայրում։ Ինչպես հասկանալ նաև այս հայտարարությունները, որոնք քաղաքական են իհարկե, սակայն էլի կասկածի տակ են դնում դատաիրավական համակարգի աշխատանքը։ Դուք հավատում եք, որ Ռոբերտ Քոչարյանը, այսպես ասած, կկրի իր պատիժը, եթե իհարկե այդ մեղադրանքները, որոնք դուք հանրային հնչեցնում եք, ժամանակը ցույց կտա Ռոբերտ Քոչարյանը որտեղ կլինի եւ ինչպես կկրի իր պատիժը։ Ես կարծում եմ դա հանրային պահանջ է նաեւ, որտեղ բազմաթիվ վերջի ամիսներին հանդիպելով շատ քաղաքացիների հավատացեք, որ դա հանրային պահանջ է։ Ես հուսով եմ, որ ինքը իսկապես կկրի իր պատիժը, կկրի իր պատիժը նաև հաշվի առնենք նաև, որ ինքը իր բոլոր լսում ենք իր հարցազրույցները եւ հարցազրույցներում գետ մեկ բառ, որը կվերաբերվի Հայաստանի Հանրապետությանը, չենք գտնում։ Իր հիմնական խոսույթը վերաբերում է ինչպես անենք, որ Ռուսաստանի Դաշնության համար լավ լինի, ինչպես անենք, որ Ռուսաստանի Դաշնությանը չնեղացնենք, ինչպես անենք, որ Ռուսաստանին հանկած նեղ վիճակում չտեսնենք, մեզանից չնեղանա, մեզանից նեղվածություն չունենա, որևէ բառ Հայաստանի Հանրապետության մասին չենք լսում, որևէ բան, որը Հայաստանի Հանրապետության շահերից կլինի, չենք լսում։ Եվ դա է վկայում նաև երկար տարիներ իր կառավարման տարիներին գույք պարտքի դիմաց ծրագրով աշխատած երկրի նախագահի խոսքը եւ իր միակ նպատակը երկիրը մաս-մաս, Հայաստանի Հանրապետությունը մաս-մաս ենթակառուցվածքները տա էլի այլ երկրի կառավարման եւ իր այսօր նաև իր ուժի միակ նպատակը եւ ծրագիրը դա է։ Եթե դա չլիներ, ամբողջ ընդդիմությունը, ովքեր ներկայացնում են այլ երկրի շահերը, այսօր Հայաստանի Հանրապետությունում չէին ուրախանա եւ չէին հայտարարի սահմանի արտահանման արգելքի հետ կապված խնդիրների մասին որևէ ձևով, եթե դուք բարեկամական եւ ընկերական եւ շատ լավ կապեր ունեք այդ երկրի հետ, կարող եք ձեր աջակցությունը, ձեր ազդեցությունը ունենալ, որպեսզի կամ գոնե խոսքում լինի ոչ թե ուրախանալ եւ ասել, այդ տեսակ ինչ եղավ, արգելքը սահմանափակվեց եւ արտահանողները չեն կարողանալու։ Բայց իրենք լուծում առաջարկում են։ Ասեմ, որ այսօր բիզնեսը ամենալավ դիրքերում է, այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը եվրոպական երկիր արտահանման բոլոր հնարավորությունները մշակում է, որպեսզի մեր ապրանքը համապատասխանի միջազգային շուկային եւ բավականին մրցունակ լինի եվրոպական շուկայում։ Եվ ունենք տեղաշարժ, ունենք լավ արդյունքներ, ավելին դեռ առաջիկայում կլինի։ Դա ուշացած քայլ չէր, Տիկին Մանավազյան, այսինքն սպասել, որ Ռուսաստանը կգնա կտրուկ քայլերի եւ միայն հետո մտածել։ Ես կարծում եմ, որ մենք սա նոր չի, որ անում ենք եւ ընթացքում նաեւ խաղաղության պայմանագրի հուշագրի շրջանակներից հետո առաջացած մեր հարաբերությունները ընդլայնվելու ընթացքում եղել են համաձայնություններ, խոսակցություններ, համագործակցություններ, որոնք ընթացս նաեւ բերել են այս արդյունքին, կարծում եմ դա չէինք կարող պլանավորել 1 տարի առաջ, օրինակ եվրոպական եղել են խոսակցություններ, քննարկումներ, բնականաբար, բայց հնարավորություն որպես այդպեսին իհարկե առաջանում է ավելի վաղ։ Ասում եք ընդդիմությունը չարախնդում է այս տնտեսական սանկցիաների վրա, բայց չարախնդալուց բացի նաև ընդդիմությունը ասում էր, որ այս իշխանությունները եթե վեր ընտրվեն, լինելու է տնտեսական պատերազմ Ռուսաստանի Դաշնության հետ, հենց դրա համար գնացեք եւ ընտրեք մեզ կամ առնվազն մի ընտրեք քաղաքացիական պայմանագրին։ Հիմա մենք տեսնում ենք, որ ամեն դեպքում սանկցիաները շարունակվում են։ Սանկցիաները շարունակվում են, բայց լուծումները կան եւ որևէ մեծ դժգոհության ալիք այս պահին չունենք նաեւ բիզնեսից։ Ես կարծում եմ իրենց վաղեմի երազանքը, որ կհրահրեն Ռուսաստանի արտահանումով կամ սանկցիաներով երկրի ներսում քաղաքացիական ինչ-որ հրմշտոցների եւ կոնֆլիկտի, իհարկե չի բերել դրան եւ իրենք պետք է հիմա մտածեն, վստահաբար կարծում եմ այս սցենարներն են մտածում, ինչպես կարող են վնասել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, ինչպես ուղղակի վնասեն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, որտեղ իրենց նպատակը վնասով անպագորգոր հայտարարություններ եւ սին դատարկ բաներ ստանալն է, ինչպես օրինակ 3000 ադրբեջանցին այդ կեղծ հերյուրանք
կյանքը, այդ կեղծապատ տեղեկատվությունը կարողացավ վախի մթնոլորտ ստեղծել նաև քաղաքացու մոտ, որը այո ազդեց նաև իրենց քվեների վրա, կարծում եմ դա եւս ազդեցություն ունեցել է։ Մենք որքան համոզիչ կարողացանք հակափաստարկներ բերել, որ դա իրենց հերթական վախի եւ ահաբեկող հայտարարություններն էր, որը մարդու մոտ կարող է ստեղծել էմոցիոնալ լարվածություն, ամեն դեպքում կարծում եմ չստացվեց։ Որքան էլ որ դա ադրբեջանական թեզ է Տիկին Մանավազյան, բայց այնուամենայնիվ օրինակ վերջերս Ադրբեջանում Նախիջևանում անցկացվում էր Արևմտյան Ադրբեջան թեմայով կոնֆերանս, որտեղ կրկին քննարկվում էր արևմտյան ադրբեջանցիների վերադարձի թեման, այսինքն դա այնպես միֆական թեմա չի, դա նաև Ադրբեջանում հիմա կա եւ շրջանառվում է, կոնֆերանսներ են անցկացնում, հայկական կողմը խոսում է խաղաղության մասին, իհարկե իրենք էլ են խոսում խաղաղության մասին, բայց այդ թեման նաև շոշափում են։ Ես կարծում եմ հիմա պետք չէ ստվերել Հայաստանը, Ադրբեջան եւ ընդհանրապես աշխարհում մեր հարևան պետությունների շրջանում խաղաղության օրակարգի վրա որևէ չպետք չի պրոյեկտել որևէ այլ վատ իրավիճակ, օրինակ, երբ Հայաստանի Հանրապետության ընդդիմությունը ամեն օր խոսի կամ կոնֆերանս անի, որևէ կոնֆերանս վերաբերելի, չգիտեմ, մեր Արևմտյան Հայաստանի վերադարձի եւ սկսի խոսել այն տարածքների մասին, որը մեր սահմաններից դուրս է, բայց մենք պետք է դայն վերադարձնենք, պատերազմի արդյոք պատերազմի հայտարարություն չի ինքը իրենց ենթադրում եւ Ադրբեջանը քննարկի, որ Հայաստանի Հանրապետությունում քննարկվում է օրինակ նման կոնֆերանսում հնչած մտքեր։ Իհարկե կարող է լինել Ադրբեջանում մի ուժ, որտեղ այնտեղ հավաքված եւ քննարկում են։ Օրինակ դա ինչքանով պետք է ազդեցություն ունենա Հայաստանում եւ մեր արտաքին քաղաքականության վրա։ Կարծում եմ մեր դիվանագիտությունը բավականին արտաքին գործերի նախարարությունը բավականին զգոն է, հետևում են այդ հայտարարությունները բոլորը վերահսկելի իրենց տիրույթում են, քննարկվում են եւ որևէ վտանգ եւ որևէ խնդիր չկա։ Այսինքն եւ մենք եւ Ադրբեջանում խաղաղության օրակարգի անընդհատ քննարկումները շարունակական բնույթ ունեն եւ մենք խոսում ենք այդ մասին։ Այլ բան է, որ այսօր այո, ազգային ժողովում դա շարունակում է Ղարաբաղի դրոշները մնալ կախված։ Դա հայլային իսկապես ազդում է իրենց մոտ եւ քննարկումների առիթ հնարավոր է տալ։ Վերադառնալով հայ-ռուսական հարաբերություններին, Տիկին Մանավազյան, արդեն քանիցս Ռուսաստանից այսպես հիշեցնում են ամենօրյա մակարդակում կարելի է ասել, վերջին շրջանում հատկապես հիշեցնում են, որ Հայաստանը պիտի կողմնորոշվի։ Արդյոք մնում է հապկում, թե դուրս է գալիս հապկից, ԵԱՏՄ շրջանակների մասին էլ է խոսվում իհարկե, բայց հապկի մասով կա հստակ որոշում Տիկին Մանավազյան, թե այնուամենայնիվ հայկական կողմը սպասելու է, որ ելի ռուսական կողմը որոշում կայացնի եւ ինքը գնա կտրուկ քայլերի։ Կոնկրետ որոշում որպես այդպեսին չկա, այսինքն մինչ այս պահը մենք ինչպես աշխատել ենք, այնպես աշխատում ենք, հապկում մեր մնալու կամ մեր քննարկումներին մասնակցելուն պատերազմից հետո նպատակահարմարությունը երբեք չի եղել եւ չի լինելու, իրենք թող իրենց որոշումները ինքնուրույն կայացնեն եւ ինքնուրույն որոշեն։ Այսինքն ինչ է արել հապկը առ այսօր լինելով Հայաստանի Հանրապետության համար ինչ արել։ Եվ ընդհանրապես հապկում լինելու մեր անհրաժեշտությունը ընդհանրապես չկա եւ մենք չենք երբևէ չենք մասնակցել պատերազմից հետո որևէ նիստի չենք մասնակցել, դա արդեն իրենց որոշման տիրույթում է, ոնց ուզում են թող այնպես էլ վարեն։ Իսկ հայտնի հանդիպման մասով որևէ ինֆորմացիա կա, որովհետև ռուսական կողմից նշում են, որ որևէ հստակություն չկա, թե երբ է լինելու Վլադիմիր Պուտին Նիկոլ Փաշինյան հանդիպումը, որը կարծես թե շատ սպասելի է, որովհետև երկու կողմերի մոտ էլ մի շարք հարցեր են կուտակվել։ Դուք որևէ ինֆորմացիա ունեք այդ իմաստով եւ նաեւ ինչպես կմեկնաբանեք ամենատարբեր հայտարարություններ, օրինակ իրենց պրոպագանդիստների կողմից Մարգարիտա Սիմոնյանը առաջարկում է պատժել քաղաքացիական պայմանագիր ընտրած քաղաքացիներին, ամենատարբեր եղանակներ է առաջարկում, նախ ասում է, որ շուտով գործի կդնեն կնուտը, թե ինչ նկատի ունի, ես չեմ կարող ենթադրել, բայց ամեն դեպքում ստացվում է դուք ռիսկի տակ եք դրել նաև ձեր ընտրողներին եւ հիմա նրանց փորձում են իդենտիֆիկացնել եւ օրինակ մուտքը Ռուսաստան արգելել։
Նախ տեղեկություն չունեմ Պուտին-Փաշինյան հանդիպման հետ կապված, երբ տեղի կունենա կամ կլինի ինչ ժամանակաշրջանում, չեմ կարող ասել, բայց խոսակցություններ, որ Պուտինը չի շնորհավորելու է կամ չգիտեմ ինչ, դա էական չի եւ մենք բազմաթիվ տարբեր շատ տասնյակ մի քանի տասնյակ երկրներից ստացել ենք շնորհավորանքներ, վարչապետին շնորհավորել են եւ բնականաբար ՍԴ որոշումից հետո հնարավոր է դեռ շարունակական կլինեն։ Բայց Ռուսաստանը դաշնակից պետություն է։ Հա, նաեւ իսկ ինչ վերաբերում է Մարգարիտա Սիմոնյանին։ Ես ուզում եմ հասկանամ ինչու է իր ազգանունը առ այսօր Սիմոնյան, որովհետեւ միգուցե ինքը գնայի եւ իսկապես DNT թեստ հանձնի, որպեսզի հասկանանք ինքը ազգությամբ շարունակում է ընդհանրապես հայի արյուն կա իր մոտ, թե ոչ, որովհետև չի կարող հայը հայի նկատմամբ այդքան ատելությամբ եւ այդքան հայատյացությամբ վերաբերվել, ինչպես ինքը վերջին տարիներին խոսում է Հայաստանի Հանրապետության հանդեպ իր վերաբերմունքն է ցույց տալի եւ խոսում է հայերի հանդեպ իր վերաբերմունքը ընդհանրապես ինքը ինչու է հայերի մասին խոսում եւ հայերից ներկայացնում հայերի, չգիտեմ, մենք ինչ կանենք, մուտքը կփակենք, ընդհանրապես Ռուսաստանի Դաշնության մարմիններ կան եւ իրենք են որոշում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մուտքը կփակեն, կբացեն, ընդհանրապես արտահանումը կլինի, չի լինի, ինքը ինչ մասնակցություն ունի, որպես ինչ է լրագրող, որը ուզում է ասել, որ ես ատում եմ Հայաստանի Հանրապետությունը եւ ատում եմ հային ընդհանրապես, այդ դեպքում ինչի է իր անուն ազգանունը Մարգարիտա Սիմոնյան։ Հիշեցման կարգով ասեմ, որ DNT թեստ արդեն հանձնել է եւ ասել է, որ ընդամենը 18%-ով ունի հայկական արյուն։ 18%-ով, դա էլի բավականին շատ է, որ ունի Հայաստանի հայկական արյուն, դա իր համար բավականին շատ է եւ լավ կլինի, որ դա էլ մինչեւ կյանքի մայրամուտը այլևս չունենա։ Տիկին Մանավազյան, եւ վերջում Նարեկ Կարապետյանն է հայտարարել, որ Տաշիր արենայում հանրահավաք են հրավիրելու, հանրահավաքի գլխավոր թեման մանդատները վերցնել, չվերցնելու հարցն է դրվելու քննարկման, եւ դա իրենք քննարկելու են իրենց ընտրողների հետ։ Նախ հետաքրքիր է եւ խորհրդանշական, որ Տաշիր արենայում է տեղի ունենալու եւ ինչ է կարծում, ինչպիսի որոշում կկայացնեն։ Ես տեղյակ չէի, որ նման բան են կազմակերպում, բայց կարծում եմ շատ խորհրդանշական է, որ Կրկեսի շենքում կազմակերպում են նման հավաք, որտեղ կլինեն հրավիրված իրենց թիմի ներկայացուցիչները եւ աջակիցները բնականաբար եւ հատուկ կլոունադա կազմակերպեն, որպեսզի ցույց տան ժողովրդին, որ բոլորը կողմ են, որպեսզի իրենք մանդատները վերցնեն եւ այդ կլոունադան կհրապարակեն, կտարածեն բոլորի մոտ, որ ժողովուրդը կողմ, այսինքն որքան մարդ է տեղավորվելու Տաշիր արենայում, տեղյակ եք ինչքան մարդ է հնարավոր է այնտեղ նստել։ Մի քանի 100 կամ 200 պայմանական, բայց այդ 100-200 ձայնը կդարձնեն ժողովրդի ձայն կամ իրենց տված ձայների, քվեների ձայնը եւ կասեն, որ մենք համաձայն ենք եւ այսպիսով կփորձեն առաջի քայլը մանդատները վերցնելու կլինի Կրկեսում կազմակերպված միջոցառումը, երկրորդը կլինի այս ամբողջ հայտարարությունները, ՍԴ, չգիտեմ, մնացած թեմաներով, որ իրանք փորձելու են մարդկանց մոտ ստեղծել այնպիսի տպավորություն, որ իրենք գնում են մանդատները վերցնեն։ Ժողովուրդ ազգային ժողովը շատ լուրջ, կարևոր աշխատանքների տեղ է։ Եվ ուղղակի սրբագրել, թե ինչու եք դուք ձեր մանդատները վերցնելու, դա ամոթ է։ Դուք ունեք ընտրության արդյունքում եւ որևէ խնդիր չկա եւ ամենից շատ իդեալական կազմակերպված ընտրության արդյունքում ստացել եք մանդատ։ Այդ մանդատը չկա մեկը, գետ մեկը, որ չի վերցնելու, բոլորն էլ վերցնելու են եւ գալու են ազգային ժողով։ Ունեցեք այնքան արժանապատվություն, կանգնեք եւ ասեք, որ այո, դուք ձայն եք տվել, որ մենք լինենք ընդդիմություն, մենք որպես ընդդիմություն գնում ենք այնտեղ աշխատելու։ Եվ պետք չի նման ծաղրածոական միջոցառումներ կազմակերպել եւ մարդկանց էլի փորձել ինչ որ, չգիտեմ, տպավորություններ ստեղծել, որ իրենք դա անում են, որովհետեւ դա պահանջ է։ Դա պահանջը որն է, դուք ընտրել եք որպես ընդդիմադիր ուժ, գնացեք ձեր մանդատները վերցրեք եւ ազգային ժողովում լուրջ գործունեություն ծավալեք եւ ոչ թե իրանց եկեք
եւ անկլավ անվանեք եւ ասեք, որ ապօրինի են բոլոր սահմանազատումները։ Իսկ այս խորհրդարանը երկար կյանք կունենա, ըստ ձեզ Տիկին Մանավազյան, որովհետեւ քիչ չեն այն տեսակետները, այդ թվում նաեւ ուժեղ Հայաստանից Հայաստան դաշինքից են հայտարարում, որ իրենք հաշտ չեն արդյունքների հետ, պահանջելու են երկրորդ փուլ կազմակերպել, արտահերթ ընտրությունների գնալ, քաղաքացիական պայմանագրում նման տրամադրություններ շոշափվում։ Մեզ մոտ աշխատանքային տրամադրություն, մենք մեր բնականon աշխատանքը շարունակում ենք, մենք էլի Ազգային ժողովում նիստերի ենք գնում եւ շարունակական է լինելու եւ այդ խոսույթը եղել է նաեւ 21 թվականին։ 5 տարի շարունակ նույն բանը ասեցին, բայց մենք շատ նորմալ աշխատեցինք, մենք մեր աշխատանքը արեցինք։ Իսկ թե ընդդիմությունն ինչ արեց, գրեթե ոչինչ եւ կանգնեց ուղակի միայն խոսեց իր չգիտեմ, իրենց ցանկությունների, ադրբեջանական թեզերի մասին եւ ցանկությունների մասին, եղավ ներկայացուցիչը Ադրբեջանի եւ անդադ ամբիոն օգտագործեց նման հայտարարությունների համար եւ ոչ թե փորձեց որպես ընդդիմություն շատ լավ աշխատանք տանել եւ Հայաստանի Հանրապետության մի քարի, մի թփի, մի շենքի, մի շինության համար ունենա իր ներդրումը եւ աջակցությունը այդ հարցում։ Այսինքն այնուամենայնիվ կարծում եք, որ ժողովրդական լեզվով ասած լեզու կգտնեք ընդդիմության հետ եւ առաջիկա 5 տարիներին խորհրդարանը կաշխատի անխափան աշխատելու է լեզու գտնելու մասով չեմ կարող ասել մենք իրենց հետ ինչպես պետք է լեզու գտնենք կամ իրենք մեզ հետ մենք մեր աշխատանքը անելու ենք այնպես ինչպես արել ենք նախորդ 5 տարիների ընթացքում։ Շնորհակալ եմ Տիկին Մանավազյան։ Շնորհակալ։ Հիշեցնեմ, որ զրուցակիցս քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արուսյակ Մանավազյանն էր, կհանդիպենք։